Բուհերի անվճար տեղերի 61%-ը հատկացվել է բնագիտամաթեմատիկական ուղղությանը, որտեղ դիմորդների զգալի պակաս կա։ Կրթական գերատեսչությունը սահմանել է առաջնային կարևորության ոլորտները, դրանք առավել գրավիչ դարձրել կրթաթոշակով ու տարկետման համակարգով։ Ըստ ոլորտի փորձագետի, անվճար կրթությունը որոշակի դրական ազդեցություն կունենա, բայց դրանով խնդիրն ամբողջությամբ չի լուծվի։ Միևնույն է, այդ երկու լուծումներն են ֆունդամենտալ հարցը չեն լուծում։ Այսինքն մարդը կարող է գալ, սովորել այդտեղ կրթաթոշակը ստանալ 4 տարի կամ 2 տարի, հետո աշխատել այնտեղ, որտեղ իրան պետք է։ Այսինքն դու միևնույնն է, էլի կարող է քո խնդիրը չլուծես, որտեղ մարդիկ երբ որ մասնագիտություն են ընտրում, իրենք երկու բանի են նայում։ Ինչպիսի աշխատավարձեր կան աշխատաշուկայում եւ նայում են այդ աշխատանքի սոցիալական, հոգեբանական պատասխանատվությունը, դժվարությունները։ Կրթության մյուս փորձագետն էլ նկատում է, այս քայլով նախարարությունը նաև փորձում է հետաքրքրություն առաջացնել եւ կանխել բուհերում այդ բաժինների փակումը։ Մանկավարժական ոլորտում մասնագետների պակաս կա, իսկ բուհերում տվյալ մասնագիտություններով սովորելու ցանկություն հայտնողներ չկան, լրացուցիչ մոտիվացիա են փորձում ստեղծել, որպեսզի համ տվյալ ֆակուլտետներում ուսանողներ լինեն, ֆակուլտետները չփակվեն, բաժինները, համ էլ մասնագետների պակաս լրացնեն։ Բուհերում դիմորդների թիվը պակասել է նաև պայմանավորված ուսման աստղաբաշխական վճարներով եւ որքան էլ ուսանողին մոտիվացնես խրախուսող մեխանիզմներով, երաշխիքներ են պետք, որ այդ մասնագիտությունը նրան բարեկեցիկ ապագա կտա։ Իրավաբանական ֆակուլտետը, բժշկական համալսարանները, ինչքան էլ մենք այդտեղ բարձրացնենք ուսման վարձը, անգամ մենք կարող ենք այդտեղ անվճար տեղեր էլ չտալ։ Հիմա ԵՊՀ իրավագիտության ֆակուլտետը կարծեմ 2 անվճար տեղ ունի ընդամենը, բայց դա որևէ ազդեցություն չի ունենում դիմորդների վրա, որտեղ այնտեղ գնացող մարդիկ հաշվարկում են, որ եթե իրանք այդ ֆակուլտետը ավարտեն, հետո լավ է լինելու։ Փորձագետները միաբերան ընդգծում են, նույնիսկ անվճար կրթության պարագայում ցանկացած մասնագետի աշխատաշուկայում կայանալու երաշխիք է անհրաժեշտ։ Եթե մասնագիտական իրացվածության խնդիր կա, ամեն բան պարզապես անիմաստ է դառնում։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։